Միայն Պրահան, Լոնդոնը կամ Փարիզը չէ, ուր կարելի հաղորդակցվել 19-րդ դարի պատմաճարտարապետական մտածողությանը։ 19-րդ դարի ճարտարապետությունը ներկայացնող լավագույն օրինակ է նաև Գյումրիի պատմական միջուկը հանդիսացող Կումայրի արգելոց թանգարանը։ Կումայրի արգելոցը ձևավորվել է 1980-ական թվականներին և եղել կենտրոնական կառավարության ենթակա ինքնուրույն թանգարան, որի նպատակը պահպանելն ու ուսումնասիրելն էր տեղական կոլորիտն ու մշակույթը։ Թանգարան հրճակվելուց հետո այս տարածքում արգելվում է որևէ կարգի շինարարություն իրականացնել, սակայն երկրաշարժը շատ բան փոխեց, նախ և առաջ այն դադարեց ինքնուրույն կառույց լինելուց։ Արգելոցի տարածքում գտնվող տնեն հաճախ են ինքնափլուզման ենթարկվում։ Եթե մենք գոնե այսպես նյութական վերակառուցումներ, պահպանման, գոնե կոնսերվացիոն մեթոդներ չկիրառենք, մի 5-10 տարում ֆոնդի 50-60% կկորի ուղղակի բնական մաշվածության հետևանքով։ Ճարտարապետներ, էթնոլոգներ, լեզվաբաններ, նրանց թվում նաև Աշոտ Միրզոյանը մոտ 2 տարի առաջ չափագրել, լուսանկարել, փաստագրել են Կումայրի արգելոցի տարածքում գտնվող կառույցները, ստեղծել շտեմարան էլեկտրոնային տարբերակով։ Այս շենքը գոթիկ 22 շենքն է, բավականին խոշոր, ներքին բակ ունեցող տարածք է, խառը օգտագործումով, այստեղ եւ բնակելի տներ կան, եւ սպասարկման օբյեկտներ կան, հացի խուր կա հիմի տեղադրված։ Այստեղ նկարագրված է ըստ կատեգորիաների, երբ է ինքը կառուցվել, կառուցման ժամանակը, շրջանը։ Մենք պայմանականորեն ստեղծեցինք մի քանի որոշակի ոճական ժամանակահատվածներ, որոնք բնորոշ էին Ալեքսանդրոպոլի համար։ Քաղաքացիական ուսումնասիրությունների կենտրոն հասարակական կազմակերպության ջանքերով էլ Կումայրի արգելոցը հայտնվեց աշխարհի 100 վտանգված հուշարձանների ցանկում։Եթե երկաշարունակվի քաղաքի պատմական միջուկի նկատմամբ անտարբեր վերաբերմունքը, ապա շատ շուտով Կումայրի կոլորիտը ներկայացնող միակ վկայությունը կարող են լինել այստեղ նկարահանված ֆիլմերը։